Սիրանում TV-ի տաղավարում այսօր ընկալենք Արցախի Այա, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր արտիստ, երգչուհի Մադլենա Սիրյանին։ Շնորհակալություն Տիկին Մադլենա։ Ես ինձ շնորհակալ, որ հրավիրել եք, կարոտել էի ձեզ, շատ լավ է, որ այսօր այստեղ եմ։ Տիկին Ասլյան, Իրավունք Թերթի կողմից ճանաչվել եք լավագույն մշակութային գործիչ, մտավորական։ Շնորհավորում ենք ձեր ստեղծագործական նորանոր ձեռքբերումներ։ Շատ, շատ շնորհակալ եմ, պարտավորեցնող է, որ էլ ավելին ու ավելին ավելին։ Անում եմ այն, ինչ որ պետք է, բայց այսպիսի մոտեցումները էլ ավելի է պարտավորեցնում և ես շատ ուրախ եմ և շնորհակալ եմ, որ դուք ինձ արժանացրիք այս պատվարժան պատվոգրին։ Տիկին Ասլյան, դուք այն քչերից էիք մեր մշակույթի գործիչներին, որոնք երբեք չվախեցան, չթաքնվեցին իրենց կոչումի ետևում և արտահայտում էին իրենց մտքի եղածը, զգացածը։ Այսօր մշակութային գործիչը, երգիչը, դերասանը, նկարիչը ինչ խնդիրներ ունի, ինչ կարիք ունի։ Խնդիրները միշտ էլ կան, բայց թաքնվել հենց միայն նա չէ, որ ես պետք է երգեմ, բայց երկրի, իմ ժողովրդի այն ծանր վիճակին ես մտահոգված չլինեմ, պայելով պետք է, բա մենք պարտավոր ենք մտահոգված լինենք, ինչ-որ չափով օգտակար լինենք, ինչ-որ չափով հասնենք, մեր առաջարկությունները անենք, մեր օգնությունները անենք, ինչու՞ չէ։ Ես չէի կարող, ինչու՞ թաքնվեմ, ես այդ մարդը չեմ։ Դա բոլորովին կապ չունի, որ ես վաստակավոր արտիստ եմ, կապ չունի, ես մարդ եմ, հայ եմ, հայկին եմ, այն էլ ծնունդով արցախցի, ներկայացնում եմ Արցախի կնոջ կերպարը և դա ինձ պարտավորեցնում է և ես պարտավոր եմ, որ մտահոգված լինեմ և Արցախիս և Հայաստանիս, իմ ողջ հայ ժողովրդի հոգսերով։ Որտեղ հաց, այնտեղ կաց, այսօր շատ տարածված է։ Շատ լավ հարց էր։ Երեք մեր Հրանտ Սարաֆյանը, Սարաֆյանը, որ իմ կանգ առեք հայեր երգը Facebook-ում գցել էր և գրել էր գրառում, որ այո, ես օդանավակայանում, ասենք իմ երգը հնչեր, որպեսի մարդիկ չգնային։ Իդեպ ասեմ, որ դրա սցենարը պատրաստ է, որ հենց այդպես էլ պետք է լիներ, ու ես եմ սցենարը ամբողջը գրել, որ գնայի այդ տեսահոլովակը պետք է լիներ այնպես, որ օդանավակայանում ես խնդրեի, աղաչեի, նույնիսկ ծնկի գայի, որ մի գնացեք, այդ երգի տեսահոլովակ այդպիսին էր, պետք է լիներ, բայց մեր հարգարժան Իլիչ Բեկլարյանը շուտ մահացավ, հիվանդությունը իրեն շուտ կյանքից զրկեց, որը խոսքի հեղինակն է երգի և ինքը ուզում էր, որ անպայման դա տեսահոլովակ դարձուներ, այդպես չստացվեց։ Կարող է հուսանք, որ մի ուրիշ հնարավորություն կստեղծվի և այդ տեսահոլովակը անպայման մենք կստեղծենք։ Աստված, ինչ կարծիք ունեք վերջերս տեղ ունեցած մշակութային գործիչների հանդիպումից Ալեն Սիմոնյանի հետ։ Ես իմ կարծիքը կարող եմ ասել, որ մեր կարկառուն դեմքերը, մեր մտավորականները, ամեն մեկը մի հզորություն է մեր ազգի համար, ես կարդարացնեի նրանց այնտեղ ներկա գտնվելը, այն առումով, որ իրենք
մեր այս ծանր վիճակին, մեր պետության, մեր ժողովրդի ծանր վիճակին ներկայանային իրենց առաջարկներով, իրենց մտահոգություններով, իրենց ասելիքով, բայց լրատվություն այդպիսի բան չի ասել, չասեց, որ իրենք ինչ-որ բան առաջարկել են։ Ես կարծում եմ այդ անձիկ, այդ մտավորականները, ես այնտեղ շատ-շատ հարգել եմ, սիրել եմ որպես մեր ազգի սերուցք, վերջ-վերջո նրանք աշխատել են և ներկայացել են, ներկայացրել են որպես ազգ, ու իրենք գրեթե բա չունեին պակաս, իրենք ամեն ինչի ունեին, ամեն ինչ, թե ինչու են գնացել, դա ես չեմ իմանում, չեմ հասկանում։ Ռոբերտ Ամիրխանյանը իրավունքի տված հարցազրույցում ասաց, որ քննարկել են մշակույթի նախարարությունը որպես առանցին նախարարություն ստեղծելու հարցը։ Իհարկե մշակույթը շատ կարևոր է, որ մենք, ես ուրախ կլինեի, որ մեր ինչպես ունեցել ենք մշակութային նախարարություն առանձին մենք ունենանք։ Դե հիմա ոչինչ բան իր տեղը չի, հիմա դա էլ իր տեղը չի, ինչ անենք, այդպես է։ Առաջիկայում ինչ ծրագրեր ունեք երկ հավեստի հետ կապված։ Ուրեմն մենք Հայաստանի երկիչների միավորումը արդեն պետք է ակտիվանա և այս տարի պետք է մենք համերիներ ունենանք և ինչու չէ նաև դուրս, տեսնենք, աշխատում եմ, որ ճիշտ է մինչև հիմա շատ անտրամադիր եմ, ես դեռ երկելս չի գալիս, կարծես թե թևաթափ եղած, իհարկե թևաթափ եղած եմ, բայց հույսով եմ, որ մի բան պետք է արվի մեր ժողովրդի համար, մեր պետության համար, այսպես չպետք է մնա, չի կարելի այսպես թողնել, ինչքան գնում ենք դեպի վատը, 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 այսպես չի կարելի թողնել։ Անտարբերություն կա նաև պատմամշակութային գոթողներին։ Ես ծնունդով արցախցի լինելով, ես չգիտեմ ով է եղել, դուք եղել եք այնտեղ, ինչպիսի եկեղեցներ առաջի դարից նույնիսկ գոթողներ կան, որ սրբություններ են դա, մեր ժողովրդի սրբություններն են, ոնց կարելի է, այ հենց դրանով է ապացուցվում, որ մենք հին ժողովուրդ ենք և մենք արմատները մեր շատ խորն է ու մեզ չեն կարող հանել, այ ինչպես Արցախի պապիկ տատիկն է Այան ու ապան, որ այնտեղ նկարագրում է, որ արմատները շատ խորն է, որևէտև այսպես է, չէ՞, քանդակը վերևը, իսկ մնացածը հենց գետնի խորքն է գնում, որպեսզի դրանով դա ուզում է ասել քանդակագործը, որ մեր արմատները շատ խորն են, մեզ չեն կարող մեր տեղից պոկել։ Բայց հիմա ուզում են Ադրբեջանը, ուզում է ձևափոխի պատմությունը, չէ, խաղաղի պատմությունը։ Բա ինքը պատմություն չունի, հիմա պետք է դարձնի իրենը, որ ինքը պատմություն ունենա, թե ոչ։ Ես ի նկատի նաև ունեմ, որ չի խնամվում մեր պաշտպանմշակութային այդ գոթողները, վերջը ես նկար էին տեղադրել համացանցում, բժնի ամրոցն էլ անմխիթար վիճակում է։ Տեսեք, Արևմտյան Հայաստանում թուրքերը մեր պատմամշակութային օջախները նայում են, իրենցն են անում, իրենցով են անում, ու տուրիզմն են զարգացնում, դրա համար էլ նրանք, ասենք միայն ստեղ գումարի հարցը չի, ֆինանսի հարցը չի, նաև այ մեր մշակույթի նախարար, ովքեր որ կլինեն, ովքեր որ կգան, նրանք պետք է շատ լուրջ աշխատեն դրա վրա։ Այդ պատմությունն է, չէ՞ դա մեր ազգի պատմությունն է, դա մեր
պետության, մեր ազգի պատմությունն է դա։ Եթե դրանք ոչնչանում է, արդեն մենք գրեթե պատմություն չունենք։ Լինում եք Եռաբլուրում։ Իհարկե։ Իհարկե։ Այնտեղ տեսահոլովակ ենք նկարել։ Ես սարսափել եմ, ես չէի ուզում, ասում էի, սիրտս չի դիմանա, որ ես գնամ, բայց գնացի, խելագարվել եմ։ Ո՞նց կարելի այդքան երիտասարդները պառկած այդ դրոշների, այդ քամու, այդ ծածանումը, խելագարվում է մարդ։ Երկարվեստում այսօր ինչ վիճակ է։ Երկարվեստը կարծես թե ակտիվանում է, այո, բայց ես կասեի, որ այն չէ, ինչ որ պետք է, բայց պետք է աշխատենք, մեր գործը դա է, պետք է անենք։ Եկեք հաղորդումն ավարտենք ձեր երգով։ Քանի որ մեր Սարաֆյան Հրանտը ներկայացրեց երեք, ես մի փոքր այդ երգից կարող եմ կատարել, որպեսզի մեր ժողովրդին մի փոքր էլի պարզ լինի, ինչի մասին է խոսքը, Իլիչ Բեկլարյանի երաժշտությունը իմն է, ես եմ գրել, երբ որ կարդացի, ինքը գիրքը տվեց, կարդացի և անմիջապես ես երգ պատկերացրի։ Կանգ առեք հայերս, ինչ եք անում, ձեր տունը թողած է, սուր եք գնում, ախ մեկ տունում ձեր սուր վանքերը ու ձեր հնադարյան խաչքարերը, ախ մեկ տոնում ձեր սեք սարերը ու ձեր պապերի շիր մակարերը, ու ձեր պապերի շիր մակարերը։ Շնորհակալություն։